Сахарлой Нахакан, Ев Сахарлой Антонер, Парлагой Хануциана, Ев Сахарлой Арчи, Ашпек Пуцун и Гаясны, Тармак и Дерватко, Вильенс Калорад, Ашкадан. Այսօր Նինոց Մինդայի մունիցիպալիտետի վարչության շենքում կայացավ հանդիպում Սակրեբուլոյի նախագահ Վահան Արոյանի և պատգամավորների հետ։ Հանդիպման ընթացքում ներկայացվեց համատեղ աշխատանքային գործունեությունը, սկսած 2021 թվականի դեկտեմբերի 3-ից մինչև 2022 թվականի նոյեմբերի 1-ը։ Ներկաները այս ժամանակահատվածում կատարած աշխատանքների մասին հաշվետու եղան, ներկայացնելով այդ ամենը ենթակետերով։ Мониторинг сельских программ 20 раз постоянно, вы знаете, присутствовали, ездили, смотрели. Да, я помню. Участие в мероприятиях 6 раз присутствовал. Субботники, которые проводили, я 1 раз присутствовал, 1 раз по уважительной причине не был. И озеленение тоже 1 раз. Это когда около озера мы там эти деревья сажали. Մոտ մեկ տարվա կտրվածքով տարբեր հանդիպումներ են կազմակերպվել շրջանի բնակչության հետ։ Նպատակն է եղել ծանոթանալու նրանց հիմնախնդիրներին։ Այս տարի շրջանի վերադասը այցելել է Գորելովկայի, Գոնդուրայի և Խանչալիի վարչատարածքներ, իսկ մնացած վարչատարածքներ այցելություններ կպլանավորվեն հաջորդ տարի։ Ընդգրկել եմ մեծամասնական ցուցակով վերացական երազանք դեմոկրատական Վրաստան Սարությունից, որի համար շնորհակալություն եմ այդ ու մեր ընդրողներին, որոնք մեզ վստահեցին կվեր, որպեսզի մենք կարողանանք մեր շրջանը ել ավելի ընդամել առաջ և բարգավաճել։ Պատգամավորի աշխատանքը ձևավորվում է մի քանի կոմպոնենտներից, որոնց հիմնականում ընդրողների հետ հանդիպումն է, աշխատանք ֆրակցիաներում, կոմիսիաներում և մեր հանդիպումները նաև հասարակական կազմակերպությունների հետ և այլն։ 2022 թվականին իրականացվեցին բազմաթիվ շինարական ծրագրեր, որոնք ֆինանսավորվեցին տեղական բյուջեից և տարածաշրջանային զարգացման ֆոնդից։ Как работаю с Акрегулой, я являюсь членом постоянной комиссии по социальным вопросам, а также по вопросам, касающимся образования, культуры, спорта и молодежи. На этих заседаниях были рассмотрены актуальные проблемы в этих сферах, соответственно, видна уже положительная динамика. А также были внесены изменения в социальном пакете здравоохранения и программе социальной помощи местного населения. Мною было инициировано внесение изменений одноразового питания в нескольких сельских детских садах. Мы активно участвуем, при активном участии нашей фракции были инициированы и предоставлены к открытию 5 детских садов в разных селах нашего муниципалитета. Ես հանդիսանում եմ Սակրեբուլոյի սոցիալական հարցերով, մշակույթի, կրթության, սպորտի և երիտասարդության գործերով հանձնաժողովի նախագահ, և մենք անցկացրել ենք հանձնաժողովի 8 նիստ։ Հանձնաժողովի նիստերին մենք քննարկել ենք այնպիսի կարևոր հարցեր, ինչպիսիք են, օրինակ, Նինաց Մինդայ մունիցիպալիտետի 2022 թվականի բյուջեի նախագիծը։ Մեր հանձնաժողովով ենք քննարկել նաև Նինաց Մինդայ մունիցիպալիտետի տարածքում գրանցված բնակչության սոցիալական օգնության փաթեթը 2022 թվականի։ Նախ ողջունում եմ, ասեմ, որ Վրաստանի օրգանական օրենքով տեղական ինքնակառավարման օրենքի 88-րդ հոդվածը մեզ հիշեցնում է, որ մենք հաշվետու ենք Սակրեբուլոյի բոլոր անդամները և Սակրեբուլոյի նախական հաշվետու են հանրության առջև և Սակրեբուլոյի առջև։ Մենք հայտարարություն եմ արել ես ձեր հեռուստաընկերությունով, որ ակտիվություն խնդրեցի, որ կամ մասնակցեն մեր բնակցությունը, կային մասնակցել են ոչ պետական ընկերություններից մի քանի երիտասարդ, բայց ընդհանուր պասիվությունը ասեմ, որ դժգոհ եմ հասարակությունից, որովհետև պասիվություն, անտարբերություն և բյուջեի քննարկումների ժամանակ նույն իրավիճակն է մեր մոտ, ասեմ, որ հաշվետվությունը առաջի անգամ տրվեց բանավոր, մենք միշտ գրավոր էինք տվել և բանավոր, քանի որ օրենքը պահանջեր, ես խնդրեցի գործընկերներից, ու շնորհակալ եմ հայտնում գործընկերներից բոլորը, պատրաստ եկան, ներկայացեցին մեր տարվա կտրվածքով կատարած աշխատանքները, շատ բաներ կա, որ չկարողացանք ներկայացնել ժամանակի ելնելով, ներկայացրել ենք տարվա կտրվածքով մեր կատարած աշխատանքները, ես բավարար եմ համարում մեր աշխատանքը, բայց սրանով չենք սահմանափակվում և ձգտվելու ենք
մինչև մեր 4 տարին լրանա, մինչև ավարտը մաքսիմալ կատարենք եւ ծառայենք մեր շրջանի եւ մեր բնակչությանը։ Նմանատիպ հանդիպումների նպատակը մեկն է՝ ունենալ բարեկարգ, տնտեսապես զարգացած ու բարեկեցիկ պայմաններով ապահովված շրջան։ Աշխատելով համատեղ, միասնական կլուծվեն բոլոր արդիական խնդիրները։